Պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշեցիք, նախագիծը, որը ներկայացնեմ ձեր քննարկմանը, վերաբերում է Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելուն։ Այս փոփոխությամբ առաջարկում եմ սահմանել հայրերի օր, որը կնշվի հունիսի 17-ին։ Աշխարհի տարբեր երկրներում այս օրը նշվում է, հիմնականում հունիսի 3-րդ կիրակին, օրը սկիզբ է առել այս տոնը սկիզբ է առել ԱՄՆ-ում և այսօր արդեն նպատակ ունի տարբեր երկրներում արժանին մատուցելու այն հայրերին, որոնք իրենց ներդրումն են ունենում երեխաների զարգացման, կայացման գործում։ Բացի այդ, սա կարևոր է նրանով, որ մեր օրերում ներգրավված հայրությունը շեշտելու, ավելի կարևորելու խնդիր ունենք այսօր, այսինքն այստեղ խոսքը նաև երեխայի խնամքին, ընտանիքի կայացմանը և աջակցությանը նպաստելու համար ուզում ենք խթան, նաև իրավական խթան ունենալ, որովհետև այս հարցում գիտնականները ապացուցել են նաև, որ եթե հայրերը ներգրաված են, ապա երեխաները ավելի քիչ խնդիրներ են ունենում, ավելի կայացած են լինում, ավելի հեշտ են հաղթահարում կոնֆլիկտները, իսկ բացի այդ հայրերն էլ իրենց հերթին ավելի զերծ են լինում վնասակար սովորույթներից, ավելի երկար են ապրում եւ այլն։ Այսինքն այս նախագծով մենք նաեւ նպատակ ունենք իրավական հիմքեր ստեղծելու, որպեսզի տարբեր միջոցառումներ կազմակերպվեն ի շնորհակալություն և ի կարևորություն հայրերի և հայրության։ Ազգային ժողովի փորձագիտական վերլուծական վարչությունը մեկ տեխնիկական առաջարկ է ներկայացրել, որը ընդունել են և ամփոփա թերթերում արդեն ներառված է, պիտի խնդրեմ պարոն Վարդանյան քվեարկության դնելիս արդեն այդ տեսքով քվեարկության դնել։ Այսքանը, եթե լինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։ Խնդրեմ, Իգին Ջուլակյան պատրաստի Իգին Ղազարյան։ Շնորհակալ եմ Իգին Բաթոյան, իսկապես կարծում եմ շատ կարևոր է նաև հայրերի կարևորությունը բոլորիս կյանքում ընդգծելը և առհասարակ հայրերի մասնակցությունը մեր հասարակության ձևավորմանը և զարգացմանը նույնպես ընդգծել է։ Ես շատ շնորհակալ եմ, որ թվում է, թե կարելի չէ շուտ ՖԱՄԼ և նման նախագծով հանդես գալ, բայց դուք եք առաջինը ՖԱՄԼ և դրա համար ես շատ շնորհակալ եմ ձեզ համար։ Ինձ բայց հետաքրքիր հետևյալ հարցը, թե ինչու է հենց այդ օրը ընտրվել, արդյոք դա ինչ-որ խորհուրդ ունի, թե պարզապես ինչ-որ օր պետք է ընտրեինք, ընտրել ենք հենց այդ օրը։ Շնորհակալ եմ Տիկին Ջուլհակյան, իրականում նախագծի գաղափարը շատ վաղուց կար, երբ նույնիսկ ես դեռ նախարար էի, բայց հետո իհարկե հասարակական կազմակերպությունները, Արմենը Մարտիրոսյան ավելի հիշեցրեցին և խթանեցին, որովհետև կա ստեղծված արդեն նաև հայրերի ակումբ, հայրիկների ակումբ և հայրերը ավելի ակտիվացել են և ավելի ուզում են նաև այսպես ոչ թե կարևորվել, այլ նաև դերակատար ոչ թե կարևորվել, այլ օրինակ ծառայել նաև մյուսների համար, այսինքն ավելի առաջնորդել հայրության գաղափարը, առողջ հայրության, մասնակցային հայրությունը եւ այլն, իսկ նաև երեխայի խնամքի դաստիարակության հարցում։ Մենք սովորաբար, մեր հասարակությունում այսպես անդամված, որ հայրը պիտի աշխատի, գումար վաստակի, պաշտպանի, այո, սա իհարկե սա միշտ գնահատվել է, շնորհակալության է արժանացել, բայց այն, որ հայրը նաև պիտի խնամքին, դաստիարակությանը մասնակցի և շատ ավելի մասնակցային լինի հենց կենցաղում, կրթության, մեր զարգացման գործում, այս հարցում մենք ավելի շատ խթանման կարիք ունենք և հենց այսպիսի հայրության նաև խթանմանն ուղղված նախագիծը։ Ինչպես արդեն նշեցի, ԱՄՆ-ում, Կանադայում, տարբեր երկրներում օրը շարժական է, այսինքն իրենք հունիսի
երրորդ կիրակին են սովորաբար նշում, բայց քանի որ Հայաստանում սովորաբար շարժական օրերը հիմնական եկեղեցական տոներն են եւ ես էլ մտավախություն ունեի, որ քանի որ սա այդպեսին չի եւ ինչ որ մեկը պիտի անընդհատ հիշեցնի կարեւորի եւ քանի որ օրը հիշվելու, այսինքն ամրանալու կարիք ունի, ես առաջարկեցի ապրիլի 7-ին նման, ինչպես որ մայրության եւ գեղեցկության օրն է, սահմանել կոնկրետ ֆիքսված օր, որը իհարկե կլինի ոչ աշխատանքային միայն այն պարագայում, եթե դա կլինի շաբաթ-կիրակի, այսինքն ինչպես մայրության եւ գեղեցկության օրը, այսինքն ապրիլի 7-ն էլ աշխատանքային է ինքը, այս տրամաբանությամբ։ Այսինքն դա որևէ խորհուրդ նշանակություն չունի հունիսի 17-ը հենց պարզապես, պարզապես հենց ուղակի պատահականորեն ընտրվել է հենց այդ օրը։ Շատ լավ, շնորհակալություն։ Որտեղ ապրիլի 7 խորհուրդ ուներ, եթե չեմ սխալվում, Աստղիկ, Աստված, հա, Մարիամ, հա, այսքան այդ խորհուրդը կար, այս դեպքում մենք որևէ խորհուրդ չունենք, պարզապես հենց այդ օրը։ Այսպես ասեմ, որոշ բաներ համակնում են Տիկին Ջուլհակյան, հա, հին տոմարով որոշ օրեր կան, հա, նշվել են նախկինում հայրության օրերը լի հունիսին, բայց էլի շարժական ու նաև, ինչպես նշեցի, քանի որ մեծ մասը աշխարհում նշում են հունիսին, որպեսզի մենք էլ համահունչ լինի, այսինքն այս մասը ամառն է, նաև ինչու ամառը, որովհետև ամառը սովորաբար, հա, այսինքն բացօթյա միջոցառումներ կազմակերպելու, ընտանեկան հավաքույթներ անելու լավ հնարավորություն է սա, եւ այո։ Հայդիկ փաշ, խնդրեմ Տիկին Ղազարյան։ Շնորհակալ եմ, ճիշտն ասած իմ հարցն էլ նույն Ջուլակյանի հարցի շարունակություն կամ գուցե առաջարկան եմ, եթե մենք ընտրում ենք օրինակ հուլիսի 17, օրինակ եթե ես ընտրելուց լինեի, որ օրը կդնեմ նախագծից մեջ, կլոր թվեր կդայի հուլիսի 20, հուլիսի 15, ինչի՞ հենց հուլիսի 17, այդ է ամենահետաքրքիրը, որ հարցը առաջացնում, կամ կարաչարկեի, այսպես ասած, մենք էլ ինչ որ նայենք, գուցե նայենք, տեսնենք ինչ որ մի ականավոր հայր գտնենք մեր պատմության մեջ եւ այդպես պայմանավորվենք եւ այդ օրով պայմանավորենք իր ծննդյան օրով կամ ինչ որ բարեգործության մանուկների նվիրված ինչ որ բարեհայտնի այդպիսի դեպքերի օրով պայմանավորել ի թող լինի հուլիս ամսին, բայց կոնկրետ օրը հասկանանք ինչով պայմանավորված է կանգետ օրը, ինչի հուլիսի 15 չէ, օրինակ հուլիսի 17։ Շնորհակալ եմ Տիկին Ղազարյան, կարծում եմ բոլոր հայրերն էլ, ինչպես նշեցիք, ականավոր են իրենց ընտանիքի, իրենց զավակների համար։ Ես ճիշտ ասած այս հարցում իհարկե նախապես նախագիծը մշակելիս խորհրդակցել եմ նաև Տիկին Խառատյանի հետ, հասկանալու համար ունենք արդյոք նման, չգիտեմ, ազգային տոներ, օրեր, որոնք ավելի հատուկ են, բայց որպես այդպեսին Տիկին Խառատյանը ասաց, որ նման առանձնահատուկ օր որպես այդպեսին չկա, կարելի է քննարկել ամիսներ, բայց քանի որ ճիշտ ասած ես ուզում էի այն չկապել որևէ այլ ամսի հետ, մասնավորապես օրինակ առաջարկ կար դա անելու մայիսին, բայց քանի որ մայիսին մենք արդեն ունենք տոներ, հա, օրեր, այս մասով առաջարկեցի, որ դա լինի հունիսի 17-ը։ Նա հունիսի 17-ը։ Այլ հարցեր Տիկին Բաթյանին։ Բաթյանին։ Չէ, Տիկին Բաթյան ասաց։ Եթե չկան, ապա ես հարակից ձեր փոխարեն ներկայացնեմ։